Շնորհակալություն Անահիտ Հովհաննիսյան երկիր մեդիա նախ մեկ ճշտում պատգամավորներից երկիր մեդիայի հարցերին պատասխանում եք թե ոչ եւ եթե այո ապա կրկնեմ Երևան Today-ի իմ գործընկերոջ հարցը Արմեն Գրիգորյանի ասածը խնդրում եմ մեկնաբանեք ինչ դրական ազդակներ եք սպասում Ադրբեջանից մասնավորապես դելիմիտացիայի եւ դեմարկացիայի հարցերում շնորհակալություն Դրական ազդակներ նախ պետք է ակնկալենք մեր իշխանություններից Եվ բնականաբար գիտեք, որ գնում է բանակցային գործընթաց, եւ ունենք խնդիր նաեւ ձեր գործընկերոջ հնչեցրած հարցի տիրույթում, այսինքն այդ սահմանային հետ հատվածը, եւ շատ լավ գիտեք, որ շրջասող ճանապարհի աշխատանքները կավարտեն նոյեմբերի վերջին, եւ մենք այդ խնդիրը կլուծենք եւ կանցնենք արդեն այն հիմնական խնդրին, որի մասին դուք հնչեցրեցիք, դեմարկացիա եւ դելիմիտացիա, որտեղ առանց դրա մենք առաջ չենք գնա սահմանային մեր կահավորանքը ինչպիսին պետք է լինի եւ սահմանը ինչ ձեվաչափով պետք է պաշտպանված լինի։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, շնորհակալություն։